դարձի արդիվ։ Սպարապետը հայոց լրագույն պատմության մեջ ազգային պետական երևույթ էր եւ երևույթ է։ Եվ ինչքան տարիները գնան, այնքան հայ ժողովուրդը Հայաստան պետության դա Նեմեսիսն է, դա Արցախի բուժման իրավունքն է, հայկական Արցախն է։ Եվ եթե կան քաղաքացիներ, ու դրանք շատ են, որոնք հավատարիմ են 88-ի արժեքներին, դրանք Սպարապետի գործի շահունակողն են։ Սպարապետի մեծությունը 88-ի շարժման խորհրդանիշ լինելն է, Արցախի ազատագրող խորհրդանիշ լինելն է։ Եթե դրանից անենք, Վազգենի ամբողջ մեծությունը ինչի մեջ է, ինքը որ մեր բանակի հիմնադիրն է, իսկ այդ բանակում դեմ էր կռվում, կռվում էր ադրբեջանա-թուրքական հերոսակների դեմ, ինչի համար, հանուն Հայաստանի ու Արցախի ազատագրության, սրանք ինչ արեցին, սրանք եկան Վազգենի գործի հակապատկեր գործողություն արեցին, ճանաչեցին Արցախը ադրբեջանի կազմում, որև դուք պատկերացնում եք Վազգեն Սարգսյանը լիներ վարչապետ, Արցախի վրա Ադրբեջանը հարձակվեր, ու Սպարապետ Վազգենը մտներ ուղի եթեր, Նիկոլի նման ասեր, մենք մեզ չենք կարող ներքաշել պատերազմի մեջ։ Վազգեն Սարգսյանը հայկական Արցախի խորհրդանիշն է, Նիկոլ Փաշինյանը պարտության եւ Արցախը հանձնելու խորհրդանիշն է։ Պատահական չէ, որ այսօր Հայաստանում չի, չէ՞ գնաց լա Եգիպտոս, կոմպլեքս ունի Վազգենից։ Եկել է, հա։ Բայց եկի եղբայրը Վազգեն Սարգսյանի եղբայրը։ Ես Վազգեն Սարգսյանի եղբոր եւ իրա Միվարքյան լսի։ Համաձայն չէ։ Ծավալ տանեմ։ Ես սա այնտեղը չէլի, սա սուրբ տեղ է մեր համար։ Վազգեն Սարգսյանի ընտանիքի հետ կապված ես ոչ մի բան, ամեն մարդ իր կարծիք ունի։ Ես իմ կարծիքը հրապարակային ասել եմ։ Ամեն մարդ կգնա, վերև ասում, ես չեմ կարծում, որ դավաճանների, Արցախ հանձնողների, Արցախ հայաթափողների, Արցախ Ադրբեջանի կազմի ճանաչողների, 5000 զոհ տվողի հանուն ոչինչ, ինչպես իրանք էին ասում, շուրջ կարելի է համախմբվել, չի կարա լույսը խավարի հետ համախմբվի, չի լինում, իսկ պատմության մեջ տենց օրինակ չկա, որ լույսն ու խավարը համախմբվեն, իսկ Վազգենը լույսն է, Նիկոլը խավարը, վերջ, ես պարզ բան եմ ասում, Վազգեն Սարգսյանի մեծությունը, նրա այդ գրանդիոզ, այդ մասշտաբը, ինչի մեջ է, որ այդ մարդը Արցախի համար մահապարտեր վերցրեց ու գնաց, չէ, ինքը կոչարես, չէ Արցախն ազատագրել, 98 թվականին Վազգեն Սարգսյան, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան երեկը ինչի դեմ էր, փուլային տարբերակի, որ Արցախը հանկարծ չլինի Ադրբեջանի կազմում, Վազգեն Սարգսյանի կյանքի ամենամեծ նպատակը եղել է Արցախի հայկականությունը, ես պարզ հարց եմ տալիս, կա մեկը, որ կարող ասի, որ Վազգենը կհամակերպվի Արցախի Ադրբեջանի կազմ լինելու հետ, կա մեկը, որ Վազգենն ինչ կաներ նրան, ով որ մտներ եթեր ու ասեր, դե Ադրբեջանը հարձակվել Արցախի վրա, մենք չենք խառնվելու, մեզ չի հաջողվի ներքաշվել պատերազմի մեջ, ինչ կաներ Վազգենը, արդյունավետ կթքել այդ մարդկանց վրա։ Բայց պարոն Շարմազան, դա չխանգարեց, որ Վազգեն Սարգսյանի տարիներ շարունակ դեմոնացնող խմբագիրը այսօր գա եւ բաց ճակատով բարձրանա եռաբլուր։ Անամոթությունը Զարա ջան սահմաններ չունի, անամոթությունը սահմաններ չունի, մի զարմացեք։